Բարի գարնանային օր ենք մաղթում բոլոր նրանց, ովքեր նոր են միացել մեզ։ Արցախի հանրային հեռուստատեսության համերաշխտիմը շարունակում է իր աշխատանքը ուղիղ եթերում։ Այս պահին տաղավարում ձեզ համար սիրով աշխատում եմ ես Ավետ Բադալյանս և իմ գործընկերուհի Լիզիա Սահակյանը։ Ապրիլի 20-ն է այսօր տարվա 110-րդ օրը։ 1902 թվականին հենց այս օրը Մարի և Պիեր Կյուրիներն առաջին անգամ ստանում են մաքուր ռադիո։ Իսկ 1972-ին այս օրը Ջոն Յանգի հրամանատարությամբ Ապոլոն 16 տիեզերանավը կատարում է լուսնեջք։ Ամեն տարի ապրիլի 20-ին աշխարհում նշում են Չինարենի միջազգային օրը։ Տոնը մարկի հանրային տեղեկատվության վարչության կողմից սահմանվել է 2010 թվականին բազմալեզու և մշակութային բազմազանության, ինչպես նաև ամբողջ կազմակերպությունում բոլոր 6 պաշտոնական լեզուների իրավահավասար օգտագործմանը նպաստելու համար։ Ապրիլի 20-ին ընտրվել է ցան ծային հարգանքի տուրք մատուցելու համար, որը ենթադրաբար մոտ 5000 տարի առաջ ստեղծել է չինական գրերը։ Առաջին անգամ Չինարենի օրը նշվել է 2010 թվականի նոյեմբերի 12-ին, սակայն 2011 թվականից ի վեր ամեն տարի նշվում է ապրիլի 20-ին։ Միջազգային տոնացույցից և օրվա հիշարժան դեպքերից այսքանը, քիչ անց ծանոթացեք օրվա եթերացանկին։ Բերքով հիմնադրամն անկախ ոչ կառավարական շահույթ չհետապնդող կազմակերպություն է, որի գործունեության նպատակը քաղաքական և սոցիալական բռնությունների կանխարգելման աջակցելն է, հակամարտություններից փոխակերպման միջոցով կայուն խաղաղության հասնելը։ Գերմանիայում տեղակայված ասիահասարակական կազմակերպության աշխատակազմը սերտորեն համագործակցությամբ աշխարհի տարբեր վայրերում ընտրած իր տեղական և տարածաշրջանային գործընկերների հետ նորանոր հնարավորություններ տալով նրանց, այդ թվում նաև կազմակերպող դասընթացների միջոցով։ Հարցազրույցի բաժնում ընկալելու եմ Բերքով հիմնադրամի Արցախի կոորդինատոր Ալվարդ Զաքարյանին։ Այսօր հեռուստալայվ հարցազրույցի շրջանակում մեր գործընկեր Էրիկ Հակոբյանին կհյուրընկալվի Շտիգեն ընկերության տնօրեն Հայկ Շեկյանը։ Զրույցի ընթացքում մեր գործընկերն ու իր հյուրը կխոսեն բիզնես ոլորտի և ներկա իրավիճակում ոլորտի առաջ ծառացած խնդիրների մասին։ Տեղեկատվական տեխնոլոգիաները զարգանում են շատ արագ։ Աշխարհում ձևավորվում է համաշխարհային տեղեկատվական հասարակություն, որը հագեցած է ժամանակակից տեխնոլոգիաներով։ Նորություն չէ, որ ինովացիոն դարաշրջանում, որում ապրում ենք, հաջող տնտեսական զարգացումը պայմանավորված է նաև տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի զարգացմամբ։ Ներկայումս զարգացած և զարգացող երկրների մեծ մասում տեղ է ունենում տեղեկատվական տեխնոլոգիաների հասարակության կայացում, իսկ դրանց արդյունավետ օգտագործումը դառնում է շատ արդիական։ Տնտեսական ինտեգրումը անդամ երկրներին կարող է շոշափելի օգուտներ տալ։ Երկրները, որոնք չեն օգտագործում ինտեգրման ներուժը իրենց ռազմավարության շրջանակում, չեն կարող երկար գոյատևել ներկայիս մրցակցային և գլոբալիզացման պայմաններում։ Մեր գործընկեր Էրիկ Հակոբյանը շարունակում է լուսաբանել ոլորտի նորությունները։ Ռեպորտաժը կարող եք դիտել ժամը 17:20-ին։ Google ընկերությունը մեկտեղել է AR և VR փորձարկումների գործիքները և դրանք տեղադրել Experience with Google կայքում։ Google-ը առաջարկում է նաև այլ ընկերություններին իրենց նախագծերը առաջարկել այդ կայքում։ Տվյալ պահին այդ կայքում տեղադրված են 4 հետաքրքիր նախագծեր՝ Shoulder, Mishore, App, Picturescape և Flum։ Shoulder նախագիծը լրացված իրականությունում ցուցադրում է 2 մետր հեռավորությունը չափող օղակ։ Օր լրատվականի հերթական թողարկմանը ծանոթացեք ժամը 18-ին։ Իսկ արդեն 18:06-ին կարող եք դիտել Բացիր աչքերը հեռուստանովելի 30-րդ սերիան։ Մեր օրյա հերոսներին պետք է ճանաչեն բոլորը, նրանց հայրենասիրությունը և նվիրվածությունը հայրենի հողին անգնահատելի արժեք է։ Վաղինակ Հարությունյանի 44-օրյա ապրումներին, կատարած սխրանքներին և հուշերին ծանոթացեք հերոսապատումների այսօրվա թողարկմանը։ Չենք լինելու առաջվանը, մարդկանց աթվում, որ սովորական ապրում ենք, բայց էսի սովորական չի, սովորականը մինչև պատերազմն է։ Մի հատ բիծ ամնամ, նորմալ դատող մարդու կյանքից այդ բիծը չի անցնելու։ Հին կյանքին վերադառնալը պատերազմի մարտիկի համար նոր կյանք սկսել է նշանակում, որը հազարավոր անգամներ ավելի հեշտ է հնչում, քան իրականացվում։ Չես կամ գողնորոշես, վարես, թե նա ես այդ սնայադ այդ նորոպեին ուր դեղա պայթում, որ կարս պախներս կամ իշնես միտը պարկես, չեն գողնորոշում, ան են որ ասմա ուղղներս անջատած մտնում էինք, ուղղներս անջատած հելնում էինք ընդեից, ենք համով այդ վիավորնեինք անք տահանենք։ Ձերնոցները էին տալի, ճիշտ է, սկզբից վախը մեր, նենց ասենք վիավորին կպնես, որտե ձևը չգիտես,
քո գործը, բուն քո գործը այդ ավտոքշելու գործն է։ Բայց արդեն 2-3 անգամ որ արդեն այդ օգնությունը ցույց ենք տվել, ձեռնոցները հակած մի բինտ էին կապում, մեկի շորն էին կտրում, որ այդ բժիշկը գա այդ վնասված տեղը փաթաթի կամ ինչ որ մաքրի։ Պատերազմը ինքը մեր կյանքի համար կռիվ է։ Կյանքի համար կռիվ է, ոչ թե քո կյանքի, այլ քո հետևում ով կա քո տիկունքում, որովհետև դու քո համար չես կռում։ Եթե դու քո կյանքի համար կռես, դու չես գնա գիտակցելով մահվան դեմը կայնես։ Անցյալը ուժի հաղորդաշարը Արցախի հանրային հեռուստատեսության այն հաղորդումներից է, որը սիրում են գրեթե բոլոր արցախցիները։ Հին ու երջանիկ օրերի մասին պատմող արխիվային տեսանյութերը ջերմ հուշեր են արթնացնում այդ տարիներին ապրածների մոտ և թույլ են տալիս նոր սերնդին այդ ժամանակների մասին որոշակի պատկերացում կազմել։ Պահը այնպիսին էր, որ մենք չպիտի հապաղեինք և անշուշտ շուտապույտ կերպով անցկացնենք այդ հանրակրվում, որպեսզի լուր աշխարհի իմաստայինք, որ մենք ցանկանում ենք մեր ճակատագրի ինքնուրույն մեր ձեռքով գերտել։ Ընտանիքի նվիրված, աշխատանքի նվիրված անձնավորություն էր, սիրում և պաշտում էր ընկերությունը։ Ստեղծել ենք ամուր երջանիկ ընտանիք 72 թվականին, մի տարուց հետո արդեն 50 տարին լրանում է։ Ափսոս, ավաղ, նա մեր կողքին չի այսօր։ Արցախն իր հրաշալի բնությամբ և ջերմ ժողովրդով ինձ համար սրբություն է և ազգային հպարտություն, ասում է Տորոնտոյում բնակվող հայրենասեր Թամար Տոնապետյանը, ում հետ Արցախը ես եմ հաղորդման շրջանակում զրուցել եմ մեր գործընկերուհի Նարեն Նիկողոսյանը։ Ինչ որ ես կգնամ մնել Արցախի համար, ես պատրաստ եմ մնելու Արցախի համար, Արցախի մեջ կամ Արցախեն դուրս, բայց օրը անպայման պիտի վերադառնանք Արցախ, ես այդ օր համոզված եմ, պիտի լսենք Արցախի պարպարը, դարձյալ, և Արցախի ժողովուրդը ինձ համար շատ շատ սիրելի է, որովհետև Արցախի ժողովուրդը այդ իր բարձության մեջ, իր անգերձության մեջ, ինչ ասեմ, աշխատասիրության մեջ, ազգասիրության մեջ, ինձ համար հայու գերբարն է, այդ գերբարը, որում բոլորս կցկտինք և պետք է ցկտինք։ Արցախը ես եմ, Արցախը մենք ենք, Արցախը գաբրինք օրական, ուրեմն Արցախը ես։ Առանց ավատարիմ ընկերների, Դաշայի, Ջոզեպայի և Սմայլիկի Հարություն Հակոբյանը չի պատկերացնում հեքիաթային տների կառուցման աշխատանքը։ Իդեպ առաջին տնակը գրեթե պատրաստ է, ամեն թողարկում յուրահատուկ ձևով է համեմում և ներկայացնում ձեզ սիրելի հեռուստադիտողներ։ Сейчас пройдусь теперь красным цветом и также вход красным покрашу. И это левое окно тоже красным. Сейчас посмотрим, насколько станет красиво. С вами был, как и всегда, Рутюн Акопян. До скорых встреч! Հայկական մշակութային ժառանգության ոչնչացման և ապօրինի յուրացման 1915 թվականին հայերի դեմ իրագործած ցեղասպանության և շարունակվող ցեղասպան քաղաքականության մասին է Լիանա Ադամյանի այսօրվա զրույցը Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Արսեն Գրիգորյանի հետ։ Բարև, հայկական մշակութային ժառանգության ոչնչացումը և ապօրինի յուրացումը 1915 թվականին հայերի դեմ իրագործած ցեղասպանության և շարունակվող ցեղասպան քաղաքականության մասին է զրույցս։ Զրուցակիցս Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Արսեն Գրիգորյանն է։ Պատերազմը չի վերջացել, պատերազմը ընդհատվել է, և վերջի վերջո, ինչպես Վազգեն Սարգսյանն է ասում, մենք մի օր մեր կռիվը մինչև վերջ պիտի տանենք, մենք շատ ուժեղ ենք, և մենք այս ամբողջ փորձություններից պիտի դուրս գանք, մենք իրավունք չունենք հանձնվելու, մենք իրավունք չունենք փախնելու, մենք չենք փախել երբեք, հիմա էլ չենք փախնելու։ Վիզ
ֆիզիկայի հանդեպ սերը ծնվում է այդ առարկայի ուսումնասիրության հենց սկզբից, որն էլ հետզհետե խորանալով դառնում է տարերք։ Հավաստիացնում են շատ երիտասարդներ եւ ոչ միայն։ Իհարկե մեծ դեր է խաղում ուսուցչի կողմից նյութի մատուցման մեթոդը եւ ձևաչափը, առարկան հեշտությամբ յուրացնելու եւ սիրելու գործում։ Ժամը 21:30-ին առաջարկում ենք դիտել ռեժիսոր Նիկոլայ Խոմերիկի 2016 թվականի ռուսական ֆիլմ «Աղետ Սարցահարը»։ Գլխավոր դերերում Պյոտր Ֆյոդորովը եւ Սերգեյ Պուսկեպալիսն են։ Ֆիլմի սյուժեն մասամբ հիմնված է իրական իրադարձությունների վրա, որոնք տեղի են ունենում 1985 թվականին Միխայիլ Սոմովի հետ, ով հայտնվել է Անտարկտիկայի սառույցների տակ և ստիպված դրեյֆում անցկացրել 133 օր։ Դե ինչ, այս պոզիտիվ տրամադրությամբ մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս, մնացեք Արցախի հանրայինի հետ։